Գորիս մերիս մրջավլիս կախաբեր բլիադիսադա մերիս ծարմու մատգենլիս Ալեկսանդրե բուջիաշույլիս միր սոցիալուր կսելշի գամոքվեղնեպուլ արայետիկուր ոստեպտանդակ ավշիրովիտ տավզարաշույլիս ուծգեպա Հաշվիլի մատվիս միսաղեպ գադացխոտիլ է բասարգամուած խադեպս ակցիևս դայից գբենը խելմուծ էրեպիս շեգրով է բաս գանա ախլեպ են։ Իսին յարգամորից խավերոմ սարճելի սասամարդլուշից շեիտանոն։ Շեգախս Բատոն մերթան ուղիկավիտ չույն միսուլեբի կախաբեր բլիազիս կանցխադեպը ստանդակավ շիրեբիտ, ռոմ սաշջելի մի ես գադաղ են է ասվիտխոտ չույն, մի վիղետ պասուխի, ռոմ դայից ոսակմիս ծարմոյբա, մագրամարույցիտ չույն դավից գրեպտ խելմոց էրեպի շեգրովեպաս, ակցիևիս գամարդուաս, դա շեից լիպա սասամարդուշի չեույտանում ծաժջել, սարջել, գծրոտ։ Ախլգազդեպիս մոտխով նայիղոմ էթիկիս նորմապիս տարուղով իտան կայման դինար է, դիսցիպլինարուպ ասուխիս գեպլովիս դակ իսցրեպա, իմ սա ջարամոս ամսախուրիս հատույս ռոմել մած առայթիկ ուրի կոմենտարի կահագետա սոցիալուր կսելիս վեիսբուկիս մեջոյովիտ մոտխով նայիղոս ամսախուրդան գանդավիս ուպլեպա, իրոլը տապսերով որձխեսիքն է կաժղերաբուլի դացղաբուլի արիս դիսիպլինարուլի պասուխիս գեպլովա Ա ուտխարիտով չեր նուկ է դացղեպ բուլիկուակ համսակ մեզ է ադմինիստացիուն սակմիս ծարմոյպա, դա այս ադմինիստացիուն սակմիս ծարմոյպա թավիս վադեպսմոյիտ խովս, մակսիմումի արի երդիտու է, մագրա մակսիմումս նամ դու